Ես երբեք չեմ կերել տարօրինակ թայլանդական մրգեր, բայց այսօր իրար հետ առաջին անգամ փորձելու ենք։ Առաջին էս գեղեցկուհին ա, նոր ChatGPT արեցի, պարզվեց անունն է լիչի ա։ Իրականում իրա մեջ շատ կա վիտամին C ու կալի, բայց արտաքինից նման ա ելակի, անգամ տուրիստները ասում են թայլանդական ելակ։ Եկեք փորձենք, սկսենք այս մեկից։ Այս մեկից։ Ուզում եմ հասկանամ իրան ոնց բացեմ, բայց ոնց որ լոգիկա սա ասում, ուղղակի եղունգներդ մտցնում ես մեջը ու բացում ես։ Սենց լոզոտ տեսք ունի։ Լավ, հələ չենք հիասթափվում։ Շանս ենք տալի, բայց ափսե ա պետք։ Ուտում ենք։ Սա ջուր արեցի։ Իրականում վատ չի, բայց երկրորդ անգամ չի առնի։ Լիչի մի կիլոն արժի 390 դրամ։ Մյուսը ռամբուտանն ա, ինքը սենց ոնց որ փրչոտ յոժիկ լինի, կարմիր գույնի ա։ Լավ, անունը առանգուտանք չեն դրել։ Հանուն արդարության ասեմ, որ իրա մեջ շատ ա վիտամին C-ն, երկաթը, մարգնեցը, օգտակար բան ա։ Եկեք հիմա փորձենք։ Իմ մոտ երկրորդ անգամ ա հիստերիկա սկսում, ես չգիտեմ իրան ոնց կարելի ա բացել, որ ամբողջ, վայ, բացվեց, որ ամբողջ տունս ջուր չլինի։ Երեխեք, իրոք նույն ոնց որ միրգը լինի։ Հələ եկեք փորձենք։ Շատ համով ա, ոնց որ սենց թեթև քաղցրություն ունենա, ժելե լինի։ Ռամբուտանի մի կիլոգրամը 400 դրամ էր։ Իսկ դուք գրեք կոմենտներում այս մրգերից որն եք փորձել։